Яснотка пурпурная, այսինքն մանուշակագույն պուրպուրնը։ Այն հրաշալի է ձեր առողջության համար։ Իհարկե, եղինջի նման է, բայց ծաղիկները մանուշակագույն եւ այն ծաղկում է մինչեւ ուշ աշուն, ծաղիկները հրաշալի են ձեր ամբողջ օրգան համակարգի համար, կարող եք հենց աղցանների մեջ լցնել այդ ծաղիկները եւ գեղեցիկ գույն կտա մանուշակագույն եւ հրաշալի հատկանիշները դուք արդեն կտեսնեք։ Այն ունի հակաբորբոքային, հակավիրուսային, նա կարգավորում է լյարդի վիճակը, շատ լավ է անդրադառնում ձեր միջասեռական օրգանների վրա։ Եթե կա բորբոքում, եթե կա ցիստիտ, այն կարգավորում է, սիրելիներս։ Իհարկե, եթե ունեք միջասեռական օրգանների խնդիր, ապա անպայման պետք է կատարել փոքր կոնքի սոնոգրաֆիա 3000 դրամ մուծելով, արդեն դուք տեսնում եք ինչ վիճակում է գտնվում ձեր միջասեռական օրգանները, բուժում կատարելուց հետո խնդիրը վերանում է։ Սիրելիներս, իհարկե, այս խոտաբույսը հրաշալի է նաև բոլորի օրգան համակարգերը կարգավորելու, անգամ, սիրելիներս, այն օրգանիզմից հեռացնում է ծանր մետաղները, ուռուցքային բջիջները չի թողնում, որ այն շատանան, եւ օրգանիզմից հեռացնում է նաև քիմիոթերապիա, ճառագայթ ընդունած բոլոր հիվանդների այդ հետևանքները, քիմիան, եւ կարգավորում ամբողջ օրգան համակարգերի վիճակը։ Կարգավորում է նաև անոթների էլաստիկությունը։ Սիրելիներս, եթե ունեք միջասեռական օրգանների խնդիր, ժողովրդական բժշկությունը ձեզ օգնում է, բայց բուժում է միայն բժիշկը։ Այդ դեպքում զանգահարեք 010 500 560։ Մենք ձեզ սիրում ենք։